Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցվերաբերում արտաքին քաղաքականության ոլորտին։ Միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների խորհրդի 45-րդ նստաշրջանի ընթացքում Հայաստանը իթիվս Անգոլայի, Կամերունի, Կոնգոյի ժողովրդավարական հանրապետության, Նիգերիայի եւ այլ պետությունների դեմ քվեարկեց Բելարուսում մարդու նեղություն ձեռնպահ քվեարկեց Բելարուսում մարդու իրավունքների խախտումների ուսումնասիրման վերաբերյալ հարցի քննարկմանը։ Քանի որ մենք մեզ հայտարարել ենք ժողովրդավարական երկրի, ժողովրդավարական արժեքների պաշտպանող բաստիոն, այդ թվում նաև մարդու իրավունքների պաշտպանող պետություն, ես ուզում եմ հասկանալ, ինչու նման որոշում կայացվեց և ինչու նման քվեարկություն կատարվեց։ Արդյունք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ինձ հետաքրքիր է, որ այդ երկրների անունները սկզբից թվարկում էիք, ինչ նկատի ունեիք, որովե, այսինքն, ASSSS երկրների հետ նույն շարքում այսպես քվեարկեց, այդ ես ենթատեքստը լավ չհասկացա։ Նկատի ունեմ ձեզ համար երկրները բան կա, երկրների որոշակի սորտավորում կա, թե ինչ որ այլ բան նկատի ունեիք, ինչու Հայաստանը այդպես քվեարկեց, ես նաև զարմանում եմ, որ այդպիսի հարցեր ծագում են, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ երկիր է, և Հայաստանի Հանրապետությունը չունի մի ուղղությամբ և մի կողմի շահեր, և չունի մի ուղղության և մի կողմի սկզբունքներ, և այդ սկզբունքների համադրությամբ որդեգրվել է այդպիսի դիրքորոշում։ Իմիջիայլոց ասեմ նաև հետևյալը, որ մենք շատ կարևոր բան, երբ որ 2018 թվականին Հայաստանում տեղի են ունենում հեղափոխությունը, և մենք շատ հստակ դիրքորոշում ենք արտահայտել, որ մենք դա համարում ենք ներհայաստանյան պրոցես և ներհայաստանյան օրակարգ, և այդտեղ աշխարհակաղակական կոնտեքստ չկա և արտաքին օրակարգ չկա, և երբ որ մեզ այն ժամանակ նաև հարց էին տալիս, արդյոք մենք պատրաստվում ենք հայկական հեղափոխությունը արտահանել այլ երկրներ, մենք ասել ենք, որ քանի որ մեր դիրքորոշումն էնա, որ սա հայաստանյան օրակարգ է, մենք չենք պատրաստվում ոչ մի բան ոչ ներմուծել, ոչ էլ արտահանել, և ինչալով միջև հիմա մեզ ոմանք որոշակի համառությամբ կամ ավելի ճիշտ այլ փաստարկների բացակայությամբ ոմանք մեղադրում են, որ մենք ինչ-որ բան ներմուծել ենք, ոմանք մեղադրում են, որ մենք ինչ-որ բան արտահանում ենք։ Ես ուզում եմ ասել, որ այդ բոլոր ուժերը, ովքեր այդպիսի պնդումներ անում են, նրանք քաղաքական ներմուծելի և արտահանելի ապրանքներ են։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, իհարկե որևիցե սորտավորման խնդիր չկա, պարոն վարչապետ, ուղղակի խնդիրը հետևյալն է, Հայաստանը միշտ իրեն ավանդաբար համարել է եվրոպական ընտանիքի մաս, և զարմանալի էր, որ քվեարկությունը տարբեր էր իրեն նույնականացնող երկրների շարքից, և մյուս կողմից կուզեի իմանալ այստեղ խնդիրը իրականում հետևյալն է, մարդու իրավունքների ոտնահարումներ եղել են Բելարուսում, թե ոչ, արդյոք դա պետք չէր քննարկել ձեզ, այսինքն որովհետև վերջ-վերջո, ինչպես ասեք, Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, Բելարուսը մեզ բարեկամ երկիր է, և մենք սրտացավորեն պետք է մոտենանք այդ հարցին, փորձենք հասկանալ այդ տվյալ երկրում մարդու իրավունքները պաշտպանվում են, թե ոչ։ Հայաստանի Հանրապետությունը մարդու իրավունքների ոլորտում այնքան դարդու ցավ ունի, որ մեզ մեր սեփական դարդերն ու ցավերը հերիքում են։ Եվ ես ուրախ եմ, որ դուք երկրները թվարկելիս որևէ այլ բան նկատի չունեիք, և հետաքրքիր է, ինչ նկատի ունեք, երբ որ ասում եք Հայաստանը իրան համարել է եվրոպական ընտանիքի մաս, Բելարուսն էլ է իրան համարել եվրոպական ընտանիքի մաս, այնքանով որքանով Եվրոպայի խորհրդի անդամ է, ԵԱՀԿ-ի անդամ է, արևելյան գործընկերության անդամ է, Հայաստանը նաև Եվրասիական տնտեսական միության անդամ է, և նաև ԱՊՀ անդամ է, նաև ՀԱՊԿ անդամ է, և այդտեղ որևէ պետություն առաջին հերթին առաջնորդվում է իր ազգային շահերով և հետաքրքրություններով, որևէ պետություն, աշխարհում չկա այդպիսի պետություն, որ չի առաջնորդվում իր ազգային շահերով և հետաքրքրություններով։ Եթե դուք առաջարկում եք, որ Հայաստանը լինի այն բացառիկ պետությունը, որ չի առաջնորդում իր ազգային շահերով և հետաքրքրություններով, կարող եք այդ բանը, այդ թեզը
ներառել ձեր կուսակցության գործունեության ծրագրային դրույթներում։ Շնորհակալություն։ Գևոր Գորգիսյան։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն վարչապետ, մենք հիշում ենք Երևան քաղաքի վերջին